Բարոյսի լեկուրեր իղբարներ ջան, եկեք շարունակենք հռոմեացի ստղթի վերելուծությունը։ Եկեք նորից ընթերցենք 4-րդ գլխի առաջի համարից 5 համարը եւ մի փոքրիկ շահկապը պատկերացնենք, ինչի մասին ենք խոսել եւ կանադառնանք արդեն 3-րդ կետին։ Որտեւ այս հատվածի մեջ մենք 3 կարևոր կետ ենք շեշտել, որի երկուսը խոսել ենք։ Առաջինը հավատքով արդարության առաջի հատկությունը, հավատքը խափանում կամ չեզոքացնում է ընդհանրապես մարդկային պարծանք, այս մասին ենք խոսել։ Երկրորդ մենք նայել ենք, որ հավատքը առավել հաստատում է շնորհք հասկացողությունը, այսինքն եթե իրար հետ կապենք երկրորդ եւ առաջի եւ երկրորդ կետերը, կստացվի, որ հավատքը խափանելով մարդկային պարծանքը հաստատում է աստվածային շնորհքը որպես փրկության միջոց։ Սա կարևոր է, մենք այդ փրկության միջոցի մեջ ենք դիտարկում ենք հավատք հասկացողությունը։ Եվ հենց այս է պատճառը, որ մենք անդրադարձանք Հակոբոսի թղթի եւ Պողոս Առաքյալի Հռոմեացիստում ելած օրինակներին։ Հակոբոսը խոսում է Աբրահամի արդեն 22-րդ գլխում, ծնդոց 22-րդ գլխում այն կարգավիճակի մասին, երբ որ Աբրահամը իր ավորտուն տարավ զոհասեղանի վրա, եւ Պողոս Առաքյալը խոսում է 15-րդ գլխի 6 համարում, որ իրավաբանական հավատքի միջոցով Աբրահամին արդարություն շնորհվեց Աստծուց, փրկություն շնորհվեց։ Իսկ Հակոբոսը խոսում է այդ հավատքը, որով շնորհվելա, այդ հավատքը գործերով իրականացավ կամ կատարյալ եղավ, այսինքն դա մի հավատք է, որը միայն գործերով է երևում, որ Աստուծո ստացած հավատքն է շնորհքի բաղադրիչ մասնիկ, թե մարդկային հավատք հասկացողությունը։ Մի քիչ կանադառնանք նաև սա, բայց եկեք ընթերցենք չորրորդի առաջի համարից մինչև 5-ը եւ կանադառնանք մեր 3-րդ կետին, որը առավել կարևոր է, հավատքը հաստատում է հույսը փրկության, որովհետեւ տեսեք, կա գործերով արդարանալու սկզբունքը եւ կա հավատքով արդարանալու։ Գործերով արդարանալու սկզբունքի մեջ մարդկային շեշտը ուղղված է գործերին, դրա համար ինքը հաստատուն հույս չունի, փրկված է թե ոչ։ Մարդիկ, որոնք փորձում են իրանց գործերով փրկվեն եւ իրանց Քրիստոսի մեջ պահեն, իրանց իսկ գործերով, իրանց պոտենցիալ կարողությունով, այդ մարդկանց, որ հարցնում ես՝ դու փրկված ես, ասում է՝ հիմա հա։ Իսկ ասպես ընդհանրապես, չէ՞ որ փրկությունը հավիտենական բովանդակություն ունի, փրկված ես ընդհանրապես, ասում ես չեմ կարա ասեմ։ Ինչի՞, որտեղ ինքը հույս չունի հավատքի, որ Աստուծո ա ստացել, այսինքն ինքը Աստծո արդարությունը, որ պիտի ստանա, ինքը դեռ իր կարծիքով դա բավականին գործեր ունի, որ այդ արդարությունը իր վրա պահում է, բայց հանկարծ այդ գործերը չլինի, այդ արդարությունը իր վրայից կվերցվի։ Այսինքն իր հասկացողության մեջ վստահություն չկա, այսինքն ինչի՞, որտեղ մեր երրորդ կետ խոսելու ենք, հավատքը ամրացնում է փրկության վստահությունը կամ հույսը փրկության, իսկ գործերով արդարությունը բերում է անհույս վիճակի, ինչի՞, որովհետև մարդկային գործերը անհաստատակամ են, ինքը մարդը պոտենցիալ կարողություն չունի, իսկ հավատքը, որ Աստուծո ա ստացել, այն հաստատակամ է, այսինքն այդ հավատքը նաև մարդու կյանքը փոխում է, որտեւ երբ որ մենք խոսում ենք Աստուծո շնորհքի բաղադրիչ մասնիկ հավատքի մասին, իմացեք, որ այդ հավատքը զուտ բառը չի հավատք, այն ոչ էլ մարդկային կարողությունով հավատա, որտեւ մարդկային կարողության հավատքը այնքան կհավատա, մինչև կգա գերբնականին եւ կկանգնի, չի կարող արժին, օրինակ չէ Պողոս Առաքյալին լսեցին այնքան, թակավարը երբ որ Պողոսը սկսեց խոսել մեռելների հարության մասին, ասացին հոփ Պողոս, երիկա, քո շատ կարդացածը քեզի ցնդացրել է, այլ մյուս անգամ քեզ կլսենք, ինչի՞, որովհետեւ մարդկային հավատքը չի կարա գերբնականին հավատա, մարդը հավատում այն բանին, որ իր հասկացողության մեջ հավանական է, այդպիսի բան լինի, բայց այն ինչը գերբնական է եւ մարդկային պոտենցիալ բնությանը հակառակ, որովհետեւ մարդը Աստծո համար մեռած է, այս հավատքը չի կարող առաջ գնալ, կկանգնի այդտեղ, դրա համար Աստծոս գերբնական հավատքի կարիքը կա, որ այդ շնորհքի բաղադրիչ մասնիկ նաեւ մեզ ոչ միայն տրվեց այդ փրկությունը, այլև միջոցը այդ շնորհքի հետ տրվեց, որով ընդունեցինք այդ փրկությունը, դա հավատք հասկացողությունը։ Անցյալ անգամ, անցյալ ժառանգության մեջ մենք այս մասին բավականին խոսել ենք, չեմ ուզում նորից անդրադառնալ սրան, բայց եկեք ընթերցենք եւ կանադառնանք արդեն երկրորդին, որը հավատքով հաստատակամ հաստատվում է հույսը փրկության, իսկ գործերի առումով մարդը չի կարա վստահություն ունենալ փրկության, ինչի՞, որովհետեւ իր կարողության վրա է հույսը, իր գործերի, իր արարքի, իր ընդհանուր ընթացքի վրա է, ոչ թե որ Աստո շնորհքն է իրան առաջ տանում, այլ ինքն է իրան առաջ տանում, ինքն է իրան պահում, դրա համար չի կարա ունենա վստահություն, իսկ հավատքը, որը Աստուծո ստացած բաժին է, այն հենց պահում է մարդուն, դրա համար մարդ ավելի հույսը, այսինքն հավատքը հույսը ամրացնում է փրկության։
Բայց եկեք ընթերցենք համարը։ Արդ ինչ ասենք, Հռոմեացի 4 գլխի առաջամարից 5 համարը։ Արդ ինչ ասենք, թե մեր Աբրահամ հայրը գտավ մարմնի կողմանը։ Անցյալ անգամ մենք շեշտեցինք, որ բնագրի մեջ այսպես գրված չի, որ Աբրահամ հայրը գտավ մարմնի կողմանը, այլ բնագրի մեջ շեշտված է, որ մեր մարմնի կողմանը Աբրահամ հայրը, ինչ գտավ։ Աբրահամ հայրը մարմնի կողմանը, որտեղ առաքյալը խոսում ավելի հրեաներին հակաթեզից, որոնք համոզված էին, որ փրկությունը, այսինքն Աբրահամը գործերով է փրկվել։ Բայց ես ընթերցեմ, ինչպես մեր մոտ գրված այդ հետո։ Արդ ինչ ասենք, թե մեր Աբրահամ հայրը գտավ մարմնի կողմանը, որովհետև եթե Աբրահամը գործերով արդարացած լիներ, պարծանք կունենար, բայց ոչ թե Աստծո առաջին։ Որովհետև գիրքն ինչ է ասում։ Աբրահամը հավատաց Աստծուն և արդարություն համարվեցավ նրան, ինչը հավատքը։ Բայց նրան, որ գործ է անում, վարդ չի համարվում շնորհքի պես, կամ նա, որ գործ է անում, նրան այդ արդարությունը չեն տալի որպես նվեր, նրան տալիս են որպես աշխատավարձ, քանի որ ինքը աշխատեց նրա համար և պարտական գործատերը նրան տա դա որպես վարձ, այլ պարտքի պես, այսինքն նա, որ գործ է անում, նրան այդ արդարությունը չի տրվում որպես շնորհք, որպես նվեր, այլ որպես պարտք, արեցիր արքո պարտք, ինչ որ արես, դրա դիմաց վերցրասա։ Բայց նրան, որ գործ չի անում, այսինքն սրա վրա ենք անդրադառնում ենք այսօր, որպեսզի երրորդ հատկություն տեսնենք, բայց նրան, որ գործ չի անում, տեսեք երկու հակաթեզի սա բերում առաքյալը, 4 և 5 համարներում, 4-րդ համարում ասա, բայց նրան, որ գործ է անում, այդ արդարությունը չի տրվում որպես պարգև նվեր, այլ որպես վարձ կա տրվում նրան, որպես պարտք, բայց նա, որ գործ չի անում, այսինքն բայց նա, որ որևէ մեկ պոտենցիալ մարդկային կարողություն չի դրել փրկություն ստանալու մեջ, բայց հավատացել է, ինչպես ասեցիք, Աստծո շնորհքով եկել է նրա այդ խորհուրդը, Աստծո ներգործությունը, հավատացել է ում նրան, ում, ով անբարեշտին արդարացնում է, ով ում է արդարացնում, ով արդարացնում է արդար գործողին, ոչ, ով արդարացնում է անբարեշտին, ով չունի գործեր արդար, հավատում է նրան Աստծուն, ով արդարացնում է անբարեշտին, նրա հավատքը նրան արդարություն է համարվում։ Նորից կարդանք 5 համարը։ Ինչի ես 5 համարի վրա շեշտեցի, որտեղ այս մասին ենք խոսալու ավելի։ 4-րդ համարից, բայց նրան, որ գործ է անում, վարձը չի համարվում կամ տրվածը չի համարվում շնորհքի պես որպես նվեր, այլ պարտքի պես, բայց նրան, որ գործ չի անում, այլ հավատում է նրան, որ անբարեշտին արդարացնում է, նրա հավատքը համարվում է արդարություն։ Եկեք առադառնանք մեր երրորդ կետին, որտեղ իստում ենք բավականի խոսեցինք առաջի և երկրորդ կետի մասին, ինչ որ մենք անցել ենք, պարզապես հիշեցինք, առաջինը հավատքը խափանում է, կամ հավատքը ընդհանրապես կործանում է մարդկային պարծանքը, երկրորդը հավատքը հաստատում է շնորհքը, հավատքով խափանվում է մարդկային պարծանքը, որովհետև այն մարդկային կարողության բաժին չի, այն գործ չի, այն պատճառ չի փրկության, այլ միջոց է լոգ, այսինքն հավատքը խափանելով մարդկային պարծանքը հաստատում է Աստծո կողմից ստացած փրկությունը որպես շնորհք, նվեր, ոչ թե որպես վարձք։ Նորից, երկու կետեր, հիմա երրորդին ենք առադառնում, առաջինը հավատքը խափանելով պարծանքը հաստատում է արդարությունը որպես շնորհք, որպես նվեր, երկրորդը հավատքը հավատքով արդարությունը ամրացնում է հույսը փրկության, ինչի ի տարբերություն գործերի փրկության, ի տարբերություն գործերով ձեռք բերված փրկության, ինչի, որտեվ գործերը դրանք մարդկային պոտենցիալ կարողություն են, եւ դրանք անհաստատուն են, մենք հիմա այդ մասին խոսանք ավելի, որպեսզի տեսնենք սա, այսինքն մարդկային գործերը չեն կարող հաստատակամ քեզ պահեն Քրիստոսի մեջ, մի գուցե այսօր քո չափանիշով գործեր ունես, բայց վաղ այդ գործերը չես անելու, դրա համար չունես նաեւ հույս, որ դու կփրկվես, այսինքն նրանց հույսը, որ իրենց գործերի վրա է փրկության առումով, նրանք հույս չունեն փրկության, իսկ նրա հույսը, որ Աստուծո ստացած հավատքի վրա է, նա հույս ունի հաստատական, որտեղ իր գործերի վրա չի, իր կարողություն վրա չի իր հույսը, այլ Աստուծո շնորհքի վրա է, այդ Աստուծո շնորհքը, որ իրան փրկեց, այդ նույն Աստուծո շնորհքը իրան կպահի Քրիստոսի մեջ և կմցնի Աստուծո փառք, դրա համար ինքը երկնքում Աստուծո փառքը պիտի գովա, ոչ թե իր 0.5% կարողությունը, որ իրան կարողացավ պահել, փրկել և մցնել երկինք, սա կարևոր ասելն է, մենք անցյալ անգամ բավարար նայենք, հիմա եկեք առադառնանք 5 համարին նորից, տեսեք, բայց նրան, որ գործ չի անում, այլ հավատում է նրան, որ անբարեշտին արդարացնում է, նրա հավատքը համարվում է արդարություն։ Այս համարներում, 4-ից 5 համարներում, առաքյալը նորից, առաջինը ներկայացնում է անձի, ով գործ է անում։
Այստեղ գործ անող հասկացողությունը ցույց է տալի, որ այս անձի ամբողջական վստահությունը իր կարողության վրա է, բայց արդեն հին համարում, որ կարդում ենք, բայց նրան, որ գործ չի անում, այլ հավատում է նրան, որ ամբարշտին արդարացնում է, նրա հավատքը համարում է արդարություն, առաքյալը շատ վառը կերպով շեշտում է գործ չանողի հասկացողությունը։ Ինչ է նշանակում, այստեղ գործ անողը դա հրեան է, ով ավելի ցանկանում է ստանալ այդ արդարությունը որպես վարձք, իր արածի դիմաց պարտականություն դնի Աստծո վրա, որ Աստված նրան պարտական է տա, որտեղ ինքը արեց բավարար գործ, որի դիմաց ինքը արժանի է փրկություն ստանալու։ Առաքյալը 4-րդ համարում սա է խոսում։ Սա գործ անողն է, որը հրեայի կերպարն է։ Եվ հրեաները սա էին քարոզում, պիտի թլպատվեք, բավարար չի հավատալ, պիտի թլպատվեք, շաբաթը պահեք, պիտի որոշ ծիսակատարություններ արողակարգի մեջ մնաք, էլ չեմ ասում տարբեր տոնակատարություններ մասնակցեք, միայն հավատալը բավարար չի փրկվեք, Քրիստոսին հավատալ գումարած, անցյալ անգամ մենք սա ասել ենք, և սա աղավաղվում էր իրականում փրկության միակ միջոցը, որը հավատքով և շնորհքով էր, այսինքն ձրի էր։ Հիմա այս առումով առաջինը գործ անողը դա հրեայի կերպարն է, որը ուզում է և սպասում է փրկություն, այդ արդարություն Աստծո ստանա որպես վարձ, բայց մյուսը, ով չի անում, սա ձրի, սրանք ձրվում է, ձրի տրվում է այն, ինչը որ առաջինը ակնկալում է որպես վարձ ստանա, բայց սա առանց գործի որևէ մի բան չանելով սրան տրվում է այդ արդարությունը, և խնդիրը նա է, որ առաջի անձը հիասթափվելու է։ Ինչի? Որովհետև նորից շեշտում եմ, նրա հույսը իր կարողության վրա է, երկրորդի հույսը ընդհանրապես իր կարողության վրա չի, երկրորդը իրեն ճիշտ ճանաչում է, որ ինքը անկարող է, տեսեք գաղտնիքը որտեղ է, առաջինը իրան չի տեսնում անկարող, այլ տեսնում է կարող, սա առավել ցույց է տալիս, որ առաջինը, առաջի անձը, ով ակնկալում է փրկություն ստանա որպես վարձք, այս անձը ոչ ճանաչում է Աստծուն, ոչ նրա սրբությունը, ոչ նրա բարոյական արժեքի չափանիշը, ոչ ճանաչում է նրա արդարությունը, ոչ Աստծո փառքը, և ոչ էլ իր պխծությունը և իր մեղավոր բնությունը կամ իր անկարողությունը, չի ճանաչում, սա անադեկվատ անձ է, ընկալում եք, այսինքն առաջինը ցույց է տալիս իր այդ հակումը, իր այդ կամենալը, իր այդ ակնկալիքը վարձկով ստանա արդարությունը Աստծուց, ցույց է տալի, որ ինքը ոչ ադեկվատ մտածելակերպ ունի, ինքը չի ճանաչում ով Աստված, այսինքն ինքը նույնիսկ չի իմանում իր անկարողությունը, ինքը մտածում է, որ բավարար կարողություն ունի։ Գիտեք, սա եթե համեմատենք, այսպես կարելի է համեմատել, պատկերացրեք մի մարդը, որը գալիս է Աստծո մոտ, և կամ մի մարդ, որ գալիս է ատոմակայանի մոտ և ասում է, ես հիմա իմ բռունցքով, իմ ձեռքերով կաշխատացնեմ, չէ՞ որ մենք երբ որ աշխատացնում ենք, էներգիա ենք արտադրում, ասում է, և այնքան էներգիա կարտադրեմ, որ կհավասարվի ատոմականի տված էներգիային, ոնց կնայեք այդ մարդուն, կամ այդ մարդը լուրջ չի, կամ ինքը չի ճանաչում ինքով, ինքը ոչ ադեկվատ մտածելակերպ ունի, այսինքն դրա համար ենք ասում, դրա համար Աստված հենց սա է խոսում, երբ որ այն երկու հոգին, որ մտնում են տաճար, մեկը փարիսեցի, ով ուզում է իր գործերով ցույց տա իր արդարություն ձեռք բերածը, իսկ նա, ով ասում է, ես անկարող եմ, ինձ ողորմի դեր, սա հենց այդ նույն հասկացողության մեջ է, որ մենք ուշադրին ենք, այսինքն այն անձը, ով ամբողջական իրեն ընկալում է, որ անկարող է, ինքը ադեկվատն է, ինքը իրականում ճանաչում է ով Աստված, և ով է ինքը, իսկ այս անձը, որ դեռ ակնկալում է արդարություն ստանա իր գործերով, ինքը ոչ ադեկվատ անձ է։ Տեսեք, շատ կարևոր մի բան, սա նույն բանն է, ոնց որ ես դեռ խոսում եմ մի մարդ, որ կարողանում է ձեռքը շարժի, բայց ինչ խոսանք այն մարդու մասին, ով ընդհանրապես ինվալիդա չի, կարում ձեռը շարժի, բայց ասում է, հեսա ատոմակայանի չափ էներգիա կարտադրեմ, տեսեք խնդիրը ինչի մեջ է, սա շատ կարևոր սկզբունք է, որի մասին խոսում է առաքյալը, և այստեղ ուզենամ մենք սա տեսնենք, այ հենց այն անձը, երբ որ մենք կարդում ենք Մատթեոս 5-րդ գլուխը երանելիների մասին, այն բնութագիրն է իրական փրկված անձի, որտեղ ասում է երանելի հոգով աղքատներին, որտեղ նրանցն է երկնքի արքայությունը, և հետևից երանի սգավորներին, որոնք կմխիթարվեն, սգավորը անձն է, ով իր կարգավիճակի վրա Աստծո առաջ սգում է, ով հասկացել է իր վիճակը, որ ինքը ինվալիդ է, ինքը ամսի գունդ է, որովհետև մի բան չունի կարողություն, ձեռքեր չունի, որ մի բան անի Աստծո համար, այսինքն Աստծո չափանիշի առումով ինքը, չեմ ասում ընդհանրապես ձեռքեր չունի, ճիշտ հասկացեք, ինքը նկատում եմ, չունի կարողություն մի բան անի, որ Աստծո չափանիշներին հավասարվի,
Իսկ նա դրա համար Երանի հոգով աղքատին, հոգով աղքատը պապրաշայք անձնա, ով մուրացկանա, ում ուշադրությունը ոչ թե իր կարողության վրա է, այլ ինչ իրան կտան։ Մենք անցյալ անգամ այս մասին նաև ասացին։ Այսինքն այստեղ այս երկու հակաթեզիսները կա, եւ առաքյալ հենց այս երկու հակաթեզիսը, բայց նա որ գործ է անում, նրան արդարությունը չի շտորվում որպես շնորհք, այլ վարձք, բայց նա որ գործ չի անում, այլ հավատում է, եւ սա առավել ցույց է տալի, որ այս անձը չի հիասթափվելու, իսկ այն անձը, ով գործով ուզում է վաստակի փրկությունը, ինքը հիասթափվելու է։ Ուրեմն այս կետի մեջ առաջնայինը մենք ինչ ենք տեսնում։ Առաջինը մենք տեսնում ենք, որ առաքյալը այս հույս հասկացողության մեջ, որտեղ հավատքով հաստատվում է հույսը փրկության, տեսնում ենք, որ առաջինը ամաչելու է նա, ով գործերի վրա է հույսը դրել, երկրորդը չի ամաչելու, ով Աստծո ստացած հավատքի վրա է հույսը դրել, ով Աստծո շնորհքի վրա, այսինքն ում արդարությունը տրվել է շնորհքով, առանց գործերի, այս գործերով եւ առանց գործերի հասկացողությունը ցույց է տալիս տվյալ անձը իր մասին ինչ հասկացողություն եւ ինչպես է ճանաչում ով Աստված։ Նա որ գործերով է ուզում արթանա, չի ճանաչում Աստծուն, ոչ էլ Աստծո բարոյական չափանիշը, թե ինչպիսի սրբություն ունի Աստված։ Նա իր գործերը փորձում է առաջարկի Աստծուն, այսինքն ասի Տեր Աստված, իմ գործերը հավասարացրու քեզ, իմ գործերը տես քո արածին հավասարեն թե չէ։ Տեսնում եք, սա ոչ ադեկվատ անձ է։ Այսինքն դրա համար ավետարանի առումով այս անձը ավետարանի մեջ չի, փրկություն չունի ավետարանի ճշմարտությունով, այսինքն ճշմարիտ ավետարանը մարդկային գործերը խափանում է եւ հավատն առաջ քաշում, որով հաստատվում է շնորհքով փրկությունը, այսինքն ամբողջական որպես Աստծո նվեր ստացած փրկությունը։ Հիմա առաջինը մենք սա ենք տեսնում, այսինքն ում է, երկրորդ ուզում եմ տեսնեք, թե ում է արդարացնում Աստված։ Այս միտքը ես մի փոքրիկ ակնարկեցի, ում արդարացնում Աստված, բայց նրան, որ գործ չի անում, այլ հավատում է նրան, այսինքն Աստծուն, ով ամբարշտին արդարացնում է, նրա հավատքը համարում է արդարություն։ Ում է արդարացնում Աստված, այստեղ կարդում ենք ամբարշտին։ Առաջինը, ում է արդարացնում Աստված, առաջինը, ով գործ չի անում։ Սա կարևոր հատկությունը։ Եվ երեք կետ կնայենք նաև այս փոքրիկ հատվածի մեջ։ Առաջինը, բայց նա, որ գործ չի անում, այլ հավատում է, ում է արդարացնում է, այդ հավատքը նրան արդարացնում է, ում է արդարացնում Աստված, առաջինը նրան, ով գործ չի անում, այսինքն ում հույսը իր գործերի եւ իր կարողության վրա չի։ Լսեք, շատ կարևոր միտք է։ Նրանք, որոնք դեռ հույս ունեն իրենց կարողության վրա, իրանք իմիջիալոց իրանք սպանում են Քրիստոսի մեջ իրենց կարողությունով, դա մարդ ասում են, ես կարող եմ հեռանալ եւ փրկությունս կորցնեմ։ Իրականում փրկված անձը երբեք չի հեռանում։ Հեռանում է նա, ով ներշնչել է, որ ինքը փրկված է, եւ ինքը հաստատ հեռանալու է, որովհետեւ իր կարողությունով իրան պահող չկա, որովհետեւ ինքը կարողություն չունի։ Աստված իրան համոզելու է դրա մեջ, եւ ինքը հեռանալու է, եւ ինքը իմանալու է, որ ինքը հեռացավ։ Դրա համար նրանք, որոնք ասում են դեռ փրկված եմ, սա բառախաղ ասել են։ Նրանք արդեն կարելի ասել, որ փրկություն չկա, եւ որովհետեւ չեն էլ ունեցել, որովհետեւ փրկություն ունեցող անձը, ով որ իրականում փրկություն աստացել, ինքը շատ լավ սկսում աճել շնորհքի մեծության մեջ եւ իր էության անկարողության մեծության մեջ, այսինքն ինքը որքան աճում է, թե ինչքան մեծ է Աստծո շնորհքը եւ ինչքան մեծ է այդ կարողությունը, որ իր կյանքում ներգործում է, այնքան ինքը հասկանում է, ինչքան է ինքը տկար եւ ոչնչություն Աստծո առաջ, որ իր կարողությունով կարողանա մի բան անել։ Դեմը առաքյալը սա է ասում, ասում է, ես իմ տկարությունով պիտի բարձրանամ, որտեղ որքան որ իմ տկարությունը կա, այնքան Աստծո զորությունը իմ մեջ երևում է։ Ես համոզվում եմ, որ Աստված է իմ միջոցով անում։ Ինչքան ես իմ զորությունն եմ առաջ քաշում, այնքան տեսնում եմ, որ Աստծո շնորհք չկա, այսինքն ես եմ անողը, եւ ի վերջո ես փոշմանելու կամ ի վերջո հիասթափվելու եմ, որտեղ իմ կարողություն չունեմ ես։ Սա կարևոր բան է, ասենես, որ մենք հասկանանք։ Ուրեմն առաջինը ում արդարացնում Աստված, ով գործ չի անում, իսկ ով գործ չի անում, ով հասկացել է, որ ինքը կարողություն չունի, որ ինքը մսի գունդ է, ինվալիդ է, որևէս է մի բան կարողանա անի Աստծո համար։ Ուրեմն կարևորը, որ մենք սա տեսնենք, առաջնային այս մարդիկ, որոնք հույս ունեն, որ իրենք ինչ-որ մի բանի կհասնեն, հիասթափվելու են, իրենց հույսը հաստատուն չի, նրանք, որոնք իրենց կարողության վրա հույս չունեն, այլ հույս ունեն Աստծո շնորհքի եւ այն հավատքի, որ Աստուծո ստացել է շնորհքի բաղադրիչ մաս, նրանց հույսը, այսինքն հավատքը, հույսը ահաբրկության հույսը հաստատակամ ամրացնում է նրանց կյանքում, որտեղ Աստծո ներգործությունն է նրանց կյանքում, իսկ մյուսների կյանքում իրանց ներշնչանքը կամ իրանց մարդկային այդպես իրենց այդպես կարծելը։
որ փրկված էր։ Տեսեք, նույնիսկ եթե նայենք հավատքի տեսանկյունից, երբ որ Հիսուս Քրիստոսը խոսում այն հողի, պարարթողի մասին, այդ պարարթողը նույնպես ներկայանում է մի հող, որի մեջ սերմը պտուղ է տալի։ Եվ սա այն հավատքն է, որ Աստծո է, իսկ մյուս հավատքը, որը մարդկային է, որը շարունակ կպորտկա, կասի հավատում եմ, ուրախանա սկզբից, բայց այն մարդկային է, այն հաստատական չի։ Երբ որ հալածանք կգա խոսքի պատճառով, կամ ինչ-որ մի հարստություն, կամ ինչ-որ մի գերագույն արժեք, երբ որ կտեսնի, այսինքն եթե ինքը որոշ առումով արժեք ատեսեք Քրիստոսի փրկության մեջ, կասի հա հա հա, բայց երբ որ մի ավելի բան տեսի, որ իրա անձը ավելի կգնահատի, թողնելու է սա և գնա նրան, և դրա համար ասում է, և հարստության պատճառով էլ չի հավատակ, թողի սա հողի վրա անկած, քարքարոտ տեղը կամ ճանապարհի վրա անկած, որը չի կարողանում պտուղ տա Աստծո համար։ Այսինքն սա մի հավատ կա, որը հետագայում չունի գործեր, չի արտադրում Աստծուն հաճելի գործեր, սկզբում այո, բայց վերջում զրո։ Իսկ այն հավատքը, որը Աստծուց է, այն 30, 60, 100 պտուղ աբերում, որտեղ այն Աստծո շնորհքով դրված դամարտության։ Սա կարևոր է։ Մյուս բաղադրիչ մասնիկը այստեղ այս հատվածի մեջ, Աստված արդարացնում է ամբարշտին։ Տեսեք, Աստված չի արդարացնում արդարներին։ Եվ Հիսուս Քրիստոս այս մասին ասեց, ես չեմ եկել առողջներին, ես եկել եմ հիվանդներին, այսինքն ես չեմ եկել որպեսի տեսնողներին, ես եկել եմ կույրերին, որպեսի աչքեր տամ, ուշադրին այդ, և փարիսեցիներին շեշտեց, ես հիմա այդ համարները կարդամ Հովանո այտոն, ասեց, դուք որ ասում եք, որ տեսնում եք, այդպես էլ կույր կմնաք, բայց նրանք, որ խոստովանում են, որ կույր են, և ուզում են տեսնեն, ես նրանց տեսողություն կտամ, ես եկել եմ հենց կույրերի համար, այսինքն տեսեք, ես հավատում եմ, այսինքն ո՞ւմ արդարացնում Աստված, ո՞ւմ տալի տեսողություն Աստված, ով խոստովանում է, որ ինքը կույր է, ով կույր է, ով ասում է, որ ես տեսնում եմ, էլ ի՞նչ տեսողություն տա, եթե ինքը տեսնող է, նա ով ասում է, ես հիվանդ չեմ, ի՞նչ բժշկության կարիք կա, չկա, ինքը չի ընդունում բժշկությունը։ Դրա համար ես այս մասին ուզում եմ կարդալ, ուսկին Աստված արդարացնում է ամբարշտին, ոչ թե արդարին, այլ ամբարշտին, ահա հույսի աղբյուրը, Աստված ամբարշտին է արդարացնում, ոչ թե արդարին, սա կարևոր է, այսինքն Աստված չի արդարացնում արդարներին, մենք այսպես ենք, այն նրանք, որոնք ասում են գործերով արդարանամ, այսինքն նրանք ասում են, մենք արդարացել ենք արդեն, մեր գործերը արդար են, Աստված մեզ կարդարացնի, այսինքն նրանց դուրս է գալի, որ Աստված արդարացնում է գործերը, այսինքն նախաշեմ իբրկության, մարդիկ փորձում են որոշ ձեռքբերումներ ունենան, որ Աստուն ներկայացնեն, որի համար Աստված իրենց կարդարացնի, այսինքն մարդիկ Աստու առաջ գնում, ասում են, Տեր, մենք արդար ենք, մեզ արդարացրա, տեսնում եք տարբերությունը, բայց մեր համարում կարդում ենք, որ նա, որ հավատում է, որ Աստված արդարացնում է արդարներին, ոչ ամբարիշտին, նրա հավատքը այդ Աստծո վրա, Աստծուց արդարություն շնորհի, նա, ով հավատում է, որ նա ամբարիշտին արդարացնում է։ Հովանու 9:33-ում 41-41-ում եկեք նայենք կույրերի պարագան։ Դուք կոնտեքստը երևի գիտեք, որ կույրին հետո հանդիպում է, ի ծնե կույրին հետո հանդիպում է Քրիստոսը, և 30-41 համարները Հովանու 9-րդ գլխի, և Հիսուսը ասեց, ես դատաստանի համար եկա այս աշխարհքը, որ չտեսնողները տեսնեն, որ հիվանդները բժշկվեն, այստեղ հոգևոր հիվանդի, հոգևոր չտեսնողի մասին ակնարկը ասելներս, և տեսնողները կուրանան, ճիշտ հասկացեք, Հիսուսը ի նկատյունի նրանք, որ համոզված են, որ իրենք տեսնող են, նրանք կկուրանան, որտեղ նրանք հենց կույր են, այսինքն նրանց կուրությունը թույլ չի տալի տեսնել, որ իրենք կույր են, նրանց կուրության մեծությունը նրա մեջ չի, որ իրենք չեն տեսնում իրենց դիմացը, նրանց կուրության մեծությունը կայանմանով, որ իրենք չեն տեսնում իրենց անձնական կուրությունը, կույրը նա չի, ով չի տեսնում դիմացը, այլ նա, ով չի տեսնում իր կուրությունը, ըստ Հիսուսի սա է։ Եվ փարիսեցիներից ոմանք նրա հետ էին, լսեցին այս, և միանգամից հասկացան, և ասեցին նրան, միթե մենք էլ կույր ենք, ինչ էին ակնկալում, որ Հիսուսը չէ, չէ, ինչ է խոսում, դուք իմաստ ունեք, դուք Աստծո ընտրված քահանաներն եք, առաջնորդներն եք, Աստծո խոսքը ճշմարտությամբ ասողներն եք, դուք մարդկանց տանում եք օրենքի գործերով փրկության, ապրեք դուք, եկեք ձեր ճակատը պաչեն, ոչ սերներս, և Հիսուսն ասեց, Հիսուսը նրանց ասեց, եթե կույր լինեիք, ինչի, որտեղ իրանց խոսքի հարցի մեջ, ինչ են հարցում, չեն ասում, կարող ա մենք էլ ենք կույր, ասում են ոչ, ասում են, միթե մենք էլ կույր ենք, կարող ա մենք էլ ենք կույր, ուզում ասի մենք տեսնող ենք, Հիսուսն էլ ասեց, այ եթե կույր լինեիք,
այլ որ խոստովանեիք, որ դուք իրականում կույր եք, մեղք չէիք ունենա, բայց հիմա ասում եք, թե տեսնում ենք, նրա համար ձեր մեղքերը մնում են, դրա համար ձեր կույրությունը, որ դուք չեք տեսնում, կմնա ձեր վրա, ատենց կույր էլ կմնաք, տարբերությունը տեսնում ենք, չէ, տեսեք հակաթեզիսն է, հենց Ռոմեացի 4-րդ գլխի 4-5 համարներն է, նա որ գործ է անում, նրան արդարությունը չի շնորվում որպես ողորմություն, այլ որպես ինչ, որպես վարձք, ապրես, բայց չկա այդպիսի գործերներս, որ Աստված կշնորի մարդուն դրա պատճառով, չկա, մարդը չունի այդ կարողությունը, մարդը չի տեսնում իրան որպես մսի գունդ, ինվալիդ, ոչ ձեռք, ոչ ոտք Աստծո առաջ, չի տեսնում իրան, բայց ինքը այդպեսին է, մարդը չի տեսնում իրան այս Թռոմեացի 3-րդ գլխի Աստծո փառքից ընկած, ինքը բավարար, իրան տեսնում է որոշ կարողություն, կիսապելագիանիզմ, կիսապելագիուս, պոլուպելագիանստվա հասկացողությունը, մարդը ազատ կամք ունի, մարդը ունի կարողություն, մարդը այդքան էլ չի վնասվել մեղքից, մարդը հավատքի կարողություն մնացել է, կարա օգտագործի և փրկվի, ոչ սիրելիներս, անցյալ անգամ մենք ասացինք, եթե այդ կարողությունը լինի, մարդը պարծանք կունենա, այդ մի փոքրիկ պարծանքը ի վերջո դառնալու է 100%-անոց պլակատ երկնքում, որով իրան հարցնելու ես, ո՞նց փրկվեցո, ինչ ասելու, իմ հավատքով, այն որ ես ճիշտ օգտագործեցի, ոչ թե գովելու ասո շնորհք, այլ իր կարողությունը, դրա համար Աստված չեզոքացրեց ամբողջությամբ մարդկային պարծանքը, որպեսզի իր շնորհքը գովի, որպեսզի իր շնորհքը դառնա միակ միջոց և ամբողջությունը փրկության առումով, հիմա այս առումով մենք տեսնում ենք, որ նաև սա նույնն է, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, որ կույրը մնում է կույր, որտեղ կույրը նա է, ով չի տեսնում, որ ինքը կարողություն չունի, որ ինքը տեսողություն չունի, ոչ թե նա, ով չի տեսնում իր դիմացը պարզապես։ Հիմա մյուս հատվածը, որ ուզում եմ նայեք, Ղուկաս 5-րդ գլխի 31-ից 32 համարն է, որը վերաբերվում է հիվանդին կամ կարողությանը մարդու։ Եվ Հիսուսը պատասխանեց և ասեց նրանց, ուշադրի նայեք, խնդրում եմ բառը, տեսեք մի քիչ վերևից, որ նայեք, և նրանց դպիրները և փարիսեցիները տրտընջում էին իր աշակերտի մոտ և ասում, ինչու եք մաքսավորների և մեղավորների հետ ուտում և խմում, ինչի եք մտնում մեղավորների տունը և նրանց հետ ուտում խում կամ նրանց հետ հարաբերվում, որտեղ փարիսեցիները նրանց չէին մոտենում, չէին մոտենում, որտեղ նրանք մտածում են իրանք արդար են արդեն և նրանց հետ մոտենան կպղծվեն, տեսեք, և Հիսուսը ինչ է ասում, երբ որ այսինքն մարդը իրեն արդար է համարում, իրա վարքով փորձում է արդարանա, և ամա Աստծո համար ասում ես Աստծո առաջ արդար եմ և մեղավորին չեմ դիպչի, հիմա ուշադրինը, և նրանց դպիրները և փարիսեցիները տրտընջում էին նրա աշակերտի մոտ և ասում, ինչու եք մաքսավորի և մեղավորի հետ ուտում և խմում, Հիսուսը պատասխանեց, Հիսուսը պատասխանեց և ասեց նրան, տեսեք Հիսուսը որպես Աստված ում հետ է հարաբերվում և ում է փրկում, ուշադրինը, Հիսուսը պատասխանեց և ասեց նրանց, առողջները կարոտ չեն բժշկի, դուք ձեզ ընկալում եք որպես առողջ, տեսնող, կարող, և դրա համար դուք ոչ նվերի կարիք ունեք, ոչ բժշկի, ոչ էլ ձեզ աչքեր տվողի, դուք դրա կարիքը չունեք, ինչի, որտեղ դուք մեզ կարծում եք, որ աչքեր էլ ունեք, առողջ էլ եք և կարողություն էլ ունեք, հարուստ եք, աղքատ չեք, առաքյալն այս մասին ասում, ասում հարստացակ արդեն, իրյան ասում մենք էլ ասում ձեզ հետ թագավոր էինք, հարստացակ արդեն, արդեն ամեն ինչ ունեք, և սա հենց հրեաների ազդեցությամբ էր ես հասկացողություն եկե Կորինթոսի եկեղեցի, ուշադրին է, հիմա տեսեք, և Հիսուսը պատասխանեց ասեց նրանց, առողջները կարոտ չեն բժշկի, այլ հիվանդները, ես չեմ եկել արդարներին կանչելու, այլ մեղավորներին ապաշխարության, ով կգա ապաշխարության, եթե չի տեսնում իրան մեղավոր, ոչ ոք, ապաշխարության գալիս է նա, ով անկեղծ տեսնում է իրան Աստծո առաջ, ինչպես որ Աստված է իրան տեսնում, ով որ տեսնում է իրան ապաշխարողի կարիք ունեցող, ով իրան տեսնում է ըստ երանելիների երկրորդի սգավոր Աստծո առաջ, ով սուք անում իր էության վրա, իր նույն անձի վրա Աստծո առաջ ինչպիսին է ինքը, ով սուք անում դրա, նա կմխիթարվի, երանի հոգով աղքատներին նրանցն է երկնքի արքայությունը, տեսեք, շատ կարևոր է մենք սա տեսնենք, ուրեմն շատ կարևոր է հասկանանք, որ երկրորդ թեզիս մենք տեսանք ըստ մեր Ռոմեացի 4-րդ գլխի 5 համարի, Աստված առաջինը ում արդարացնում, ով գործ չի անում, այսինքն ով իր վստահությունը չի, իր կարողության վրա չի վստահությունը, ով հասկանում է, որ ինքը չի կարա մի բան անի, չունի այդ կարողությունը, ով գործ անում, ինքը ոչ ադեկվատ մտածում է, որ կարա մի բան անի,
չի ճանաչում Աստծուն, չի ճանաչում Աստծո սրբությունը։ Իսկ նա, ով գործ չի անում, հասկացել է, որ ինքը չի կարա, ինչ անի, ինչ առաջարկի Աստծուն, ինքը չունի, ինքը հոգով աղքատ է, ինքը մուրացկան է, ասած, ինքը միայն ակնկալում է ողորմություն Աստծուց։ Եվ հենց այդ ողորմությունն էլ գալիս է իրան։ Եվ երկրորդ, մենք տեսանք, որ Աստված արդարացնում է անբարեշտին, ոչ թե արդարներին։ Ու նրանք, որոնք փորձում են փրկության շեմին ինչ-որ մի բան անեն, որով Աստված կարդարացնի, նրանք հակառակ թեզիսին են հավատում։ Նրանք ուզում մտածում են, որ Աստված արդարացնում է արդարներին։ Ոչ, Աստված արդարացնում է անբարիշտին սիրներս, ով ընկալում է իրան անբարիշտ։ Հիմա այստեղ չի նշանակում, որ այդ անբարիշտ, ով արդարանում է, այդպես անբարիշտ էլ մնում է։ Ոչ, այն, որ այն անբարիշտին, ով անբարիշտ է իրականում իրեն ընկալում և Աստված նրան արդարացնում է, Աստված նրան սուրբ անում, սիրներս։ Եվ այստեղ է, որ տեսնում ենք առաջվա անբարիշտը, և հիմա արդեն Աստծո կողմից սուրբ է, մաքուր, անարատը։ Իհարկե, իր կարողությունով ընկնող, կանգնող, կատարյալ չի երկրային կյանքում, որտեվ ապականացում մարմնի մեջ է, Աստված դեռ նրան խրատում է, սրբում է, նմանեցնում է իր որդու պատկերին, բայց ինքը արդեն սուրբ է, ինքը անբարիշտը չի։ Այսինքն մենք չենք ասում, որ Աստված արդարացնում է անբարիշտերին, և այդ անբարիշտները անդադար անբարիշտ էլ մնում են։ Ոչ, սրա մասին չի խոսքը, ասենք մենք փրկության շեմի մասին ենք խոսում։ Փրկությունը ո՞ւմ է շնորհվում, ով որ արդեն արդար է, ոչ, ով որ իրեն ընկալում է անբարիշտ և ապաշխարում է, դառնում է Աստծուն, խոստովանելով, որ ինքը Աստծո առաջ անբարիշտ է և արդար է, եթե գնա դժոխք։ Բայց ողորմություն է խնդրում Աստծուց, և այդ ողորմությունը հավատքով Քրիստոսի արդարությունը նրան տրվում է։ Եկեք անդրադառնանք մյուս կետին։ Մեր մյուս կետը, եթե առաջինը մենք նայեցինք, ում է արդարացում Աստված ըստ Ռոմեացի 4-րդ գլխի 5-րդ համարի, որպես 3-րդ կետ, երրորդ կետ հիշում ենք մեկ իշնայցիկ, մենք նայեցինք, որ հավատքով արդարությունը կամ հավատքը հաստատում է հույսը փրկության, իսկ գործերը չեն հաստատում, որտեղ գործերը մարդկային կարողության հետ է կապած, որը անհաստատում է, չի կարա մարդը վստահ լինի, եթե իր գործերի վրա է, իսկ եթե Աստծո հավատքի վրա է, Աստծո ստացած շնորհքի վրա է, ինքը վստահ, որտեղ ինքը չի ասում, իմ կարողությունով եմ պահում փրկությունը, այլ ասում Աստված իր շնորհքով է ինձ պահում Քրիստոսի մեջ և փրկում։ Հիմա ուշադիր նայեք, առաջի Կորինթացի 6:11-ում ինչ ենք մենք կարդում։ Եվ առաքյալ հենց այս մասին է խոսում, եթե մի քիչ վերևնայք, ասում է, որ ով չի մտնի երկինք, ասում է, ոչ իգացողները, որ արվագետները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ արբեցողները, ոչ նախատողները, սրանք կյանքի հրատևության մեջ եղողները, որ այդպեսին են, և ոչ հափշտակողները, Աստծո արքայություն չեն ժառանգի։ Եվ գիտեք հետևից ինչ ասում, և մի քանիներդ, ում ասում, եկեղեցուն, որոնք արդեն սրբվել են, և մի քանիներդ այսպիսիներ էիք, ինչ, մի րոպե, բայց չէ որ Աստված արդարներին ընտրեց և փրկեց արդարներին, ոչ, ում ընտրեց Աստված, իգացողներ, արվագետներ, միասեռականներ նույնիսկ, ելնես, տեսեք, գողեր, ագահներ, հարբեցողներ, նախատողներ, հափշտակողներ, որոնց համար Աստծո արքայությունը չի, և ասում, և մի քանիսներդ այսպիսին էիք, հետևից նայեք բառը, բայց լուսավորվեցաք, կամ լուսացվեցակ, բայց սրբվեցակ, բայց արդարացակ Տեր Հիսուսի անունովը և մեր Աստծո հոգովը, բայց արդարացակ ձեր կարողությունովը, ապրեք դուք, պարծանք ունեք, ոչ, բայց արդարացակ Տեր Հիսուսի անունով և նրա Աստծո հոգովը, տեսնում եք, և մի քայներ էդ այսպիսին էիք, ցույց է տալի, որ Աստված շեշտը դնում է, Աստված փրկում է անբարեշտին, Աստված արդարացնում է անբարեշտին։ Սա կարևոր է, ասենես, այսինքն առաջինը, Աստված արդարացնում է գործ չանողին, երկրորդը, Աստված արդարացնում է անբարեշտին, և երրորդ կարևոր կետ, որ պիտի նայենք Ռոմեացի 4-րդ գլխի 5 համարում, Աստված արդարացնում է ոչ թե գործ անողին, այլ հավատացողին, ում հավատացողին, նրան, ով անբարեշտին արդարացնում է, այլ հավատացողին, ոչ թե հակաթեզիս, ոչ թե գործ անողին, այլ հավատացողին, այստեղ չի ասում հավատացողին և գործ անողին, սա ասում են Հիսուս Քրիստոս գումարած հավատացողները, որ ոչ միայն հավատալով, այլ նաև գործերով, իսկ ավետարանն ասում է, Աստված արդարացնում է ոչ թե գործ անողին, այլ հավատացողին, ոչ թե գործ անողին, որ ուզում է, որ Աստված իրան իր գործերի պատճառով վարձ որպես արդարություն տա, այլ նրան, որ հավատում է, որ Աստված առանց գործերի անբարեշտին արդարացնում է, ոչ թե արդարին է արդարացնում, այլ անբարեշտին արդարացնում է, հավատացողին, որպես երրորդ կետ։
Եվ հետևի համարը մենք արդեն նայելու ենք բյուզանագության մեջ, ինչպես որ Դավիթն էլ այն մարդի երանություն է ասում, որին Աստված արդարություն է համարում առանց գործերի. Ինչպես Դավիթն էլ այն մարդին երանություն է ասում, որին Աստված արդարություն է համարում առանց գործերի. Երանի նրանց, որոնց անօրենությունները թողվեցան. Եթե մի բառով ասենք, Աստված արդարեցնում է անօրենին, ոչ թե օրենքի պահողներին. Անօրենին, օրենք խախտողներին, եւ Դավիթն ասում է երանի նրանց, որոնց անօրենությունները թողվեցան եւ նրանց մեղքերը ծածկվեցան, երանի այն մարդին, որին Տերը մեղք չամ, այստեղ նույն շատ կետեր ենք նայելու, որ ամբողջացնելու է որպես ավետարանի բաղադրիչ մասիտ։ Ուրեմն տեսեք, մենք նայեցինք կարևոր հատկություն, առաջինը մենք նայեցինք, որ ընդհանուր 4-րդ գլխի առաջի համարից մենք կարդացինք, որ ինչպես մեր Աբրահամ հայրը արդարացավ, հավատաց։ Աբրահամը ոչ 40 օր ծոն պահեց, ոչ ինչ-որ ծիսակատարությունների մեջ եղավ, ոչ ինչ-որ գործեր արեց, որ Աստված եկավ, ասեց, «Այ, ես քեզ կարդարացնեմ, բավարար հավատք ունես»։ Ոչ, սերնես, Աստված ընտրեց Աբրահամին, եւ միայն, այսինքն 12-րդ գլխում, երբ որ Աբրահամին հանեց, դեռ չարդարացեց, մինչեւ որ Աստված հավատաց։ Եվ մեր մյուս գալիք ձայնագրությունների մեջ մենք տեսնել ենք այդ ինչին հավատաց Աբրահամը, նույնպես հավատաց մեռելների հարության։ Այս պարագայում որպես մոտիվացիա հասկանանք, ոչ թե հավատաց Աբրահամը Քրիստոսի հարության, այլ հավատաց, որ Աստված իր մեռած մարմնից կարա զավակ տա, այսինքն իր մեռած մարմնից կարա ծնունդ դուրս գա, հավատաց մեռածին հարության տալը, ինչպես առաքյալը շեշտել, ինչպես մենք հավատում ենք, որ Աստված Հիսուս Քրիստոսի մեռելներից հարություն տվեց։ Այսինքն Հիսուս Քրիստոսի մեռելներից հարությունը արդարացնում է մեզ, ինչի, որովհետև եթե Աստված Քրիստոսին հարություն չտար, Քրիստոսի կատարածը լուրջ ստախոսություն էր, բայց Քրիստոսին հարություն տալով մենք տեսնում ենք, որ Աստված ընդունեց Քրիստոսի կատարած զոհը մեզ համար, այսինքն ընդունվեց Քրիստոսի կատարած զոհը մեզ համար որպես մարդկության փրկության միակ միջոց։ Այդ հարությունով Աստված արդարացրեց Քրիստոսի արածը, դրա համար այդ հարությունը մեզ արդարացնում է, Քրիստոսի արդարությունը ամբողջանում է նրա հարությունով, եւ որ առաքյալը հակաթեզիս է բերելու Աբրահամի մեռած լինելը եւ նրանից զավակ, մեռածից զավակ հանելը եւ ինչպես Քրիստոսի մեռելներից հարությունը, այս կոնտեքստում ենք խոսալու, բայց ավելի կարեւոր կետեր ենք դնելու, մենք սա մյուս զանգության մեջ չենք խոսա, այն մյուսի, որտեղ մյուս զանգության մեջ դեր ավելի կարեւոր բաղադրիչներ կա։ Ես մի փոքրիկ մի քիչ առաջ գնացի, Տերը ձեզ օրհնի իր փառքի համար, ամեն։